Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք 44-օրյա պատերազմի բողբով անցած 3 ամիս թշնամական պետության մեջ գերության մեջ հայտնված մեր օրյա հերոս Կարեն Մանուկյանին։ Բարև ձեզ Կարեն։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Կարեն, առաջին անգամ երբ քո հետ խոսեցի, ես ինքս ոգևորվեցի քո տոկունությամբ, քո խիզախությամբ, դու իրականում բոլորիս համար օրինակ ես։ Կարեն, մինչ այդ դժվար փուլը անցնելը, հա, գերության մասին խոսելը, ուզում եմ խոսենք 44-օրյա պատերազմի մասին, որովհետև դու այն եզակի հայորդինեից ես, ով անցել է 44-օրյա պատերազմի բովով եւ միայն նոյեմբերի 21-ին է հայտնվել թշնամու գերության մեջ։ Ինչ էր կատարվում ռազմաճակատում։ Ռազմաճակատում առաջի 10 օրը, մի շաբաթը, կարելի է ասել, շատ կազմակերպված մարտեր էինք մղում թշնամու դրեմ, իսկ դրանից հետո արդեն մեր սպայական անձնակազմը, քանի որ արդեն գնալով քչանում էր, այսինքն կային վիրավորներ սպայական անձնակազմից, թե ծառայողների կողմից կային վիրավորներ, զոհեր, արդեն զորքն էլ ինչ-որ չափով խուճապի մատնվեց ու արդեն սկսվեց խուճապը, սկսվեց արդեն նահանջները ու շրջափակումները ու արդեն սկսեցինք մեծ քանակով տարածքների կորուստ տալ։ Զորքը համալրվում էր։ Զորքը, մեր զորքը կոնկրետ համալրվում էր, կարող էր համալրվել մենակ մեր բատալյոնների այն գումարտակների շնորհիվ, որտեղ որ ծինվորության պակաս չկար, կարող էին տեղափոխել մեր գումարտակ, մեր ջոկատ կռվի համար ու արդեն հոկտեմբերի 5-ին տեղափոխվեցինք Ջաբրայելից Հադրութ։ Կարեն ջան, դու նշեցիր, որ սկսվեց խուճապ 10-րդ օրվանից սկսած, երբ ունեցանք բազմաթիվ վիրավորներ, ծանր կորուստներ, սկսվեց խուճապ։ Խուճապ էր, որովհետև մենք պատրաստ չէինք, չունեինք զենք, զինամթերք, թե որովհետև կային մարդիկ սպայական կազմից, ովքեր որ խուճապի էին մատնում զորքին։ Խուճապի ամենամեծ պատճառը նախ եւ առաջ զորքի հոգեվիճակն էր։ Կային տղաներ, որ դեռ չէին հասկանում, թե ինչի մեջ են, թե ինչ է նշանակում պատերազմ, թե ինչ կապրես, երբ ընկերոջդ քո քիպ կողքից արդեն զոհ տաս։ Կային տղաներ, որ այդքան էլ չէին գիտակցում, թե ինչ կարա լինի պատերազմի ժամանակ, բայց պատերազմի ժամանակ կարա սպասես ամենա անխուսափելին, ամենա անսպասելի անակնկալ իրավիճակներին։ Ամենաշատը այդ խուճապի մեջ գցեց զորքին, հետո այն, որ արդեն մեր սպայական անձնակազմը նվազել էր, այն, որ արդեն չունեինք համապատասխան զենքերը ու ի սկզբանե զինամթերքները, զենքերը համապատասխանացված չէր մեր ու հակառակորդի միջև, անհամեմատ տարբերություններ էր։ Ինչ եմ հարցնում, Կարեն ջան, որովհետև դու ինքդ էլ հաստատ լսել ես, կարդացել ես, որ շատ են խոսակցությունները, որ զինվորների մեջ խուճապ էին առաջացնում, առանձին բարձրաստիճան գեներալներ, զինվորականներ, այդու նմանատիպ դեպքերի ականատես եղել ես։ Ուրեմն սենց ասեմ, խուճապ կարող էր առաջանալ նաև այն դեպքում, երբ մեզ ասում էին գնում ենք, չգիտեմ, երրորդ լինիա, բայց գնում էինք առաջին լինիա։ Մենք ասում ենք, գիտեք ինչ, եթե մենք երրորդ գիծ, ուղղակի պոստ պահենք, բայց գնում ենք առաջի գիծ, դրանից կարար զորքը խուճապի մատնվեր, թե որ եկել ենք երրորդ գիծ ու չգիտեմ, տենում ենք կրակոց, տենում ենք, ասենց ասած, բլիժնի բոյ։
Ու դրա հետ մեկտեղ դրա արդարացումն էլ կար, թե ինչու էին սպայական ազնակազմը տենց ասում, թե իբր գնում ենք երրորդ լինիա, որովհետև առաջնահերթ կային, իրանք չգիտեն, թե որ զինվորը ավելի վաղկոտ, որն է, չգիտեմ, ավելի խիզախ, դրա համար տենց էին ասում, որ ոչ ոք չվախենար, բայց մեկ ուրիշ մեթոդ կարային մտցնեին, որ առաջարկեին, թե որ զինվորը կուզենա գնա առաջի լինիա, որը ցանկանա ինքը լինի երկրորդ լինիայում, տենց զորքը ավելի կանոնավոր ու պատրաստված կլիներ, ավելի համախմբված կլիներ հաստատ։ Կարեն ջան, պատերազմի որորն էր հայտնի, որ մենք այլևս առաջ խաղացման հնարավորություն ստեղության չունենք։ Երևի ամսի 5-ից հետո, երբ որ արդեն հոկտեմբերի 5-ից հետո, որ արդեն հադրութում էինք, արդեն նկատվում էր, որ ակնհայտ էր էլի, այդ ոչ, չգիտեմ, հաղորդելու, ոչ ասելու վանչեր է, դե արդեն ակնհայտ, դու գիտես, որ եթե արդեն հադրութում ես, Ջաբրայելից գնացել ես հադրութ, ուրեմն լուրջ տարածքային կորուստ ունես։ Իսկ մոբի տղաները, կամավորները գալիս էին օգնության զինվորներին։ Գալիս էին, բայց մեր անձնակազմը հիմնականը գրվել են նորակոչիկ անձնակազմով, էլ է, որ մեր գումարտակը ընդհանրապես բոլորն էլ կարելի ասել բացի սերժանտներից նորակոչիկ էին, ու մենք այդ անձնակազմով ենք կրվել։ Տեղյակ ես ձեր գումարտակից քանիսն են ողջ մնացել։ Երևի մոտավոր հաշվարկներով մոտ 4-500 հոգանոց գումարտակից երևի հիմա մի 50-100 հոգի չեն մնացել։ Ու բոլորն էլ այդ առաջին մի քանի օրերին են զոհվել։ Տարբեր օրերին, կան տղաներ, որ անհետ կորած են, մինչև առայսօր կան տղաներ, այդ թվում, որ ծանր վիրավորեն ու ազատվել են ծառայությունից, կան տղաներ, որ գերեվարվել են ու գերությունից հետ են եկել ու ազատվել են ծառայությունից։ Անդառնանք ամենադժվար դերևս հարցին, դու մեր կես զրույցի սկզբում նշեցի, որ գերեվարվել ես նոյեմբերի 21-ին, այսինքն անցել ես պատերազմի ողջ բովով ու փորձել ես այնուամենայնիվ չհայտնվել թշնամու թիրախում, բայց փաստորեն հանգամանքները այլ կերպ են դասավորվել։ Ուզում եմ հետ հայացք նետենք մեկ տարի առաջ, նոյեմբերի 21-ին, ինչ տեղի ունեցավ։ Նոյեմբերի 21-ին, քանի որ վիրավոր էինք բոլորս էլ, չենք կարողանում նորմալ տեղաշարժ անել ու շարժվել դեպի Մերոնց կողմը, եւ դրան գումարած չունեինք համապատասխան գիտելիքներ տարածքի առումով, թե ինչպես կարելի է շարժվել, որ գնալ դեպի Մերոնց կողմը, ու գիտակցելով, քանի որ դու շրջափակման կալցոյի մեջ ես, հետևաբար որ կողմ են գնաս, հաստատ փակուղի, փակուղի է, իրանք են լինելու, թուրքերն են լինելու, ու նոյեմբերի 21-ին արդեն պատասխանվել ենք Հադրութի շրջանի Բանկ գյուղի տներից մեկի կտուրում, քանի որ չէին կարում տեղաշարժենք, տեղաշարժը սահմանափակեր, ու այդ օրը կարելի ասել ամենօրյա այցներ, թուրքերի, թուրք զինվորների այցներ գյուղի տները, թե թալանի, թե այլ նպատակներով, ու մեծ, կարելի ասել, ավար գտան անձինս մեզ, ու հենց այդ օրը գերեվարեցին, 21-ի արդեն երեկոյան տեղափոխեցին մեզ Բաքու։ Դուք տան կտուրում էիք, չէ՞, թաքնվել։ Տան կտուրում թաքնված էինք, ու երբ որ արդեն թուրք զինվորները եկան
որ տենանք թե այս տան մեջ ինչ արժեքավոր իր կա, որ արժի վերցնել, թե ինչ ու կտան մեզ։ Այսինքն ինչ որ շրխկոցի եկավ, չգիտեմ, ո՞նց ձեզ կտան, թե ուղակի եկան, բարձրացան տան կտուրը, որ կտուրն էլ ստուգեն, թե ինչ կարելի է կտուրում։ Սկզբնական նրանք երկու հոգով էին, որ տեսան մեզ, մի ընկերը, որ տեսան ձեզ, լրացուցիչ ուժեր կանչեցին։ Ընկերը, իր հետ ընկերը լրացուցիչ ուժ բերեց, տանգեց օրգային ու եկան մոտավորապես մի 20-30 հոգի։ Դուք հինգն էլ վիրավոր էիք։ Հա, հինգս էլ վիրավոր ենք։ Եղել եմ ես, Խաչատրյան Էրիկը, Սիրունյան Նարեկը, Վարդանյան Ռոբերտն ու Կալստյան Արայիկը։ Եկան ու ասացին, ինչ ասացին, ո՞նց ձեզ տեղափոխեցին։ Եկան, արդեն մեզ նստացրեցին Ուրալները, իրենց տեղափոխեցին Հադրութի Զորամասը ու Զորամասից երեկոյան արդեն տեղափոխեցին դեպի Բաքու։ Մենակ դուք էիք Զորամասում, որ տեղափոխեցին, թե այլ տղաներ էլ կային։ Հայերից ոչ մեկ չկար, չեմ տեսել։ Տեղափոխեցին արդեն Բաքու, այսինքն նոյեմբերի 22-ին արդեն Բաքվում էիք։ Ինչերի միջով ես անցել գերության 3 ամիսների ընթացքում։ Ուրեմն նոյեմբերի 22-ից արդեն սկսվեց հարցաքննությունները, թե որտեղ եմ կրվել, թե ինչ զենքերով եմ կրվել, թե երբ եմ վիրավորվել եւ այլն եւ այլն։ Ու արդեն տեղափոխեցին Բաքվի կենտրոնական ԿԳԲ-ի խուցը, բերդը, ու արդեն փետրվարի 9-ին տեղափոխեցին Հայաստան։ Այդ 3 ամիսների ընթացքում ինչ տանջանքների միջով ես անցել։ Ուրեմն, որն է ամենաշատը։ Սած հոգեբանական ճնշումներից, ֆիզիկական, ծեծ, ամեն օր էր ծեծը։ Ոչ, միջև ԿԳԲ-ի բերդ մտնելը Բաքվի լինում էին ծեծեր, թե ասենք մենք աշխատում էինք ամեն ինչ թաքցնել իրանցից, թե սկսած մեր անձնական հեռախոսահամարից, մեր անուն ազգանունից ուզում էինք թաքցնենք, ու իրանք արդեն հասկանում էին, որ ինչ-որ բան ենք ուզում թաքցնենք, ու դրա արդյունքում ծեծով էին ուզում ինչ-որ բան հասկանալ, ինչ-որ բան պոկել, ու կարելի ասել մեր խումբը սենց ասած մաքուրը աշխատել են դարձում, կարողացել ենք ճիշտ ձևով իրանց խաբել, ասել ենք, քանի որ մենք նորակոչիկ ենք, մեզ առաջի լինիա չեն հանել, մեզ հանել են երրորդ լինիա, ու մենք ընդեղ ուղակի խրամատ ենք փորում, այնինչ մեզ անցան պասել են, որ երրորդ լինիա ենք տանում, բայց ընդհակառակը տանում են առաջի լինիա, ու հարց են ուղում, թե եթե դու երրորդ լինիայում էիր, ո՞նց եղավ, որ դու առաջի լինիա հայտնվեցիր ու վիրավորվար։ Ուրեմն ասում էի, քանի որ ես երրորդ լինիայից առաջի լինիա թե բուժօգնություն էի տանում, թե սնունդ էի տանում, թե պատրոն էի տանում, այդ ժամանակ արդեն մարտեր սկսվեցին ու մնացի տեղ, նահանջի ժամանակ վիրավորվեցի ու տենց։ Կարեն ջան, Խծաբերդի մեր տղաները, ովքեր որ վերադարձել են, ովքեր որ Խծաբերդում էին գերեվարվել, տղաներից մեկը նշում էր, որ ծեծում էին ոչ թե մի հոգով, այլ մի քանի հոգով, մի հոգուն ծեծում էին մի քանի հոգի։ Սենց ասեմ, ծեծը հարաբերական է ասված, թե ում կծեծ են, ուրեմն
կա sense ասած սիմպաթիայի հարց, որ մարդ են վերջի վերջո իրանք էլ ունեն սիմպաթիա, իրանք էլ ունեն չգիտեմ մտավոր հայացքներ, որ եթե կարողանաս իրանց մտածելակերպի տեր մարդ լինես, չհաշված ասենք իրանց սուտ, իրանց օրինաց պատմությունները, դրանից շատ, եթե կարողանաս, չգիտեմ, ինչ որ մի կերպ լեզու գտնես, հնարավոր է եւ ինքը քեզ լավ նայի։ Ու ընդհակառակը արդեն ոչ թե ծեծ ու ջարդ ստանաս, այլ ստանաս, չգիտեմ, քաղցրեղ։ Քո բախտը բերել։ Իմ բախտը ինչ որ չափով վերել է դարձում։ Իմ բախտը վերել է դարձում ու չգիտեմ, այնտեղ անգամ գաթա տվեցին մի անգամից ու ասեցին արդեն մենք խոսում ենք Բաքվի ԿԳԲ-ի բերդի մասին, չէ՞։ Հա, իսկ ծեծը միջև բերդ հասնել է։ Ուրեմն ասենց ասեմ, Բաքվի ԿԳԲ-ում էլ կային այնց ասենց ասած անարխիստ ձևով հոգով լծված մարդիկ, որ վախացնում էին ամեն օրը, թե ինչ կարող ենք անել քո հետ։ Թարապես առանց այդքան բանի հիշացնելու դու արդեն մտածում ես, որ այն որ դու արդեն Ադրբեջանում ես, այն որ դու ադրբեջանցու ձեռքերում ես, քո այդ ամեն ինչ էլ կարա պատահի։ Ամենաանհավանականը։ Իսկ սպառնում էին ընտանիքի հետ կապված բան։ Ընտանիքի հետ կապված սպառնալիքները այն բանի հետ էր կապված, որ եթե դու մեզ այս ինֆորմացիան չտրամադրես, ես հենց կանեմ, որ քո ընտանիքին սպառնալիք, ինչ որ վտանգ սպառնի, բայց թե մենք բոլորս էլ լավ հասկանում ենք, որ Ադրբեջանից Հայաստան դժվար թե ինքը կարողանա ինչ որ վտանգ մատուցի իմ ընտանիքին։ Դա ուղղակի վախացնելու մի ձև էր, որ ու ընդհանրապես ցանկացած սիտուացիայում պետք է ռեալ դատես, թե ինչ կարելի է անել, թե ոնց կդասավորվի, եթե այդ քայլը անես։ Եթե ես, չգիտեմ, ասենց ասած իրանց խայծը ուտեի, ասենք հավատայի, վայ ասեի, եթե ես ինչ բանը չասեմ, ես չգիտեմ իմ ընտանիքին վտանգ կսպառնա, բայց ես կանամ հենց անեմ, որ ընդհանրապես իրանք չիմանան, որ ես ինչ-որ մի բան գիտեմ, ես ասում եմ, ես նորակոչիկ եմ, ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Առանձին էիք մնում խցերում։ Խցերում առանձին ենք մնացել ու վերջի մի քանի օրն եմ ընդհանեն անկերոջս հետ մի խցում եղել, Սիրունյան Նարեկի հետ։ Ու վերադառնալու օրն էլ ճիշտ ասած չգիտեինք, ոչ ես էլ, ոչ Նարեկն էլ չգիտեինք, որ վերադառնում եմ ես Հայաստան։ Մի տեսակ ճիշտ է, ուրախություն է, երբ որ գալիս ես Հայաստան, բայց մի կողմից էլ տխրում ես այն փաստի վերաբերյալ, որ դու ընդհանրապես մի քանի ժամ առաջ ընկերոջդ մոտ էիր, դու վերադարձար Հայաստան, բայց ընկերը դեռ ընտեղ է։ Երեք ամիսների ընթացքում ամենադաժան օրը որն էր։ Ամենադաժան երևի հենց գերին գնելու օրը։ Ինչու գերին գնելու օրը, որովհետև սենց մի պահ կա, չէ՞, որ ասում են լսելով ավելի դժվար է ամեն ինչը։ Եթե դու միջև գերին գնելես, ես մտածում էի այդ առումով, բա որ ես գերին գնեմ։ Եթե ես գերին գնեի, մտածում էի տենց միջև գերին գնելես, եթե ես գերին գնեի, ասում էի ես ինքնասպան կլնեմ, որ այդքան դաժանությունների միջով չանցնեմ։ Բայց որ գերեվարվեցի, արդեն այդ առաջի օրը, որ լրացուցի ջուր ստացա։ Հա, որ
ոչ մի բանի մասին չէի կարող մտածել, թե ինչ կարելի անել, թե ինչ կատարվեց։ Ընդամենը ուժ տվեց ինձ, հույս տվեց ինձ այդ ամենի մեջ այն բանը, երբ որ թեկուզ խաբեցին ինձ, բայց ասացին 10 օր անց դու կլինես Հայաստանում։ Թուրք զինվորներից մեկը ինձ ասաց, դու ընդամենը 10 օր անց կլինես Հայաստանում։ Ու արդեն ինձ չէր հետաքրքրում, թե 10 օրվա մեջ ինչ կկատարվի իմ հետ։ Կարևորը ես հասնեի տուն։ Այդ է իմ միակ նպատակը։ Իսկ երեք ամիսների ընթացքում ինչներ քեզ ուշ տալիս, որ տուն վերադառնալու հույսներ քեզ պահում։ Հա, կարոտը, ավելի շատ հայրենիքի, ավելի շատ իմ երկրի ու իմ ընտանիքի, իմ առազատության, հայ կարոտը ընդհանուր։ Կարեն ջան, վերադարձել ես հայրենիք ու հեշտ է արդյոք հոգեբանորեն վերադառնալ նորից բնականոն կյանքին, այդքան դժվարությունների միջով անցնելուց հետո։ Բնականոն կյանքին վերադառնալը գուցե հասարակության համար դու փորձում ես ցույց տալ, որ ամեն ինչ լավ է, բայց հոգեբանորեն ինքդ քեզ հետ, երբ մնում ես մենակ ինքդ քեզ հետ։ Հոգեբանորեն ավելի շատ ոչ թե իմ, չգիտեմ, գերին գնելու փաստի վերաբերյալ ճնշումներն են ինձ տանջում, ոչ թե էտա, այլ ավելի շատ այն կորուստները, որ մենք ունեցել ենք այս պատերազմին։ Ինձ թվում է, եթե ես անգամ գերի չգնեի, էլի այդ մտածմունքները ես ունենալու էի, որ այսքան տղա, որ չգիտեմ, համարյա ամեն օր ես շփում եմ ունենում որդի կորցրած ծնողների հետ, ու իրանց հոգեվիճակը տենալով, ճիշտ է, ես ուժ տալիս եմ, ես ուզում եմ լրացնեմ այն պակասը, որը որ կա իրանց կյանքում, որ այն պակասը, որ թողեց իրանց տղան իրանց կյանքում, բայց հաստատ բոլորս էլ համոզված ենք, որ չի ստացվի, նենց ոնց որ այն պակասը չեմ լրացնի, նենց ոնց որ իրանց տղան։ Կարեն ջան, դու հարցազրույցներից մեկում նշել էիր, որ թեև կարողացել ես հաղթահարել այդ դժվարությունները, բայց ինքդ պարտավորված ես զգում ու պարտավորված ես զգում մեր հերոսացին ծնողների առջև, և ես գիտեմ, որ դու վերջերս ձեր գյուղում, Սիփանիկ գյուղում, Արարատի մարզի հուշակար ես տեղադրել մեր անմատած տղաների հիշատակին, և գիտեմ, որ նաև ամենօրյա աշխատանքներ ես տանում, որպեսզի ամեն օր գոնե ինչ-որ մի մայրիկի, այսպես ճիշտ մի փոքր թեթևացնես, ուզում եմ խոսել, թե ինչպես, ինչ է քեզ ստիպեց, որպեսզի, հա, դու ինքդ քո միջոցներով այդ հուշակոթողը ստեղծես։ Ուրեմն, միջև բանակ զորակոչվել ես, ունեցել եմ նպատակ այն տարածքը, որտեղ որ կար, ժամանակին այդտեղ ցայտաղբյուր կար ու ուզում էի, ցանկություն ունեի այդ ցայտաղբյուրը վերանորոգել, ինչ-ինչ պատճառներով չստացվեց այդ ամեն ինչը, ու երբ որ գնացի բանակ, արդեն պատերազմը սկսվեց, գերեվարվեցի, անգամ Բաքվից ես նպատակ եմ ունեցել, որ որտեղ որ կար այդ ցայտաղբյուրը, այդտեղ հուշակար, տենց ինչ-որ մի հիշեցնող բան լիներ մեր հերոսացած տղեկին, ու մտածեցի, որ արժեր հուշակար սարքել, ու որի միջից ջուր կհոսի աղբյուրի կարգի, ու երբ որ եկա Հայաստան, արդեն նախաձեռնեցի այդ գործը, պետությունից ինձ տրված ողջ փոխհատուցումը ներդրեցի այդ գործի մեջ, սարքեցի, ու բոլորս ենք հիմա պարտավոր մխիթարել ու աջակցել ինչով, որ կարող ենք հերոսացին մայրերին, հերոս ծնած մայրերին, հայրերին, ընտանիքներին։ Ինչ ես զգում ամեն անգամ,
որդի կորցրած ծնողի հետ հանդիպելիս։ Զգում եմ, որ այդ ծնողը ինձանից ինչ-որ չափով ուզում է կարոտը առնի իր տղի, որովհետև սենց ասած իր տղային վերջի տեսնողները մենք ենք եղել։ Ուզում խոսենք նաև քո նպատակների, երազանքների մասին, ինչ նպատակներ, ինչ երազանքներ ունես, ինչով ես զբաղվում։ Ուրեմն նպատակներ ունեմ առևտրի կենտրոնը մեծացնելու, բիզնեսս ընդլայնելու, ցանկություն ունեմ Երևանում ինչ-որ գործ սկսելու, նպատակները շատ-շատ են, երազանքները ևս, ու պետք է քայլեր ձեռնարկեմ թե նպատակներից, թե երազանքներս կոնե նպատակ դարձնելու համար։ Իսկ որոնք են երազանքներդ, եթե կարող ես։ Երազանքներս կապված է անցած տարվա բոլոր կորուստների հետ, տարածքային, ու թե պապենական մեր հողերը, թե Արևմտյան Հայաստանը, թե Նախիջևանը նորից հետ բերելու, վերադառնալու մեր հայրենիք, բոլոր երազանքները սեպ են։ Ինքդ հաճախ ես գնում Եռաբլուր։ Հա, կարելի ասել ամեն Երևան գալիս մտնում եմ Եռաբլուր, թե սինակից ընկերներ ունեմ այնտեղ։ Ինչ ես տեսնում տղաների աչքերում։ Որ միշտ կարելի ասել բոլոր իմ ընկերների շիրիններին, որ նայում եմ, բոլորի աչքերը ուրախություն ոնց որ լինի, թե մարդ կա, ասենք, ասում է ծնողներից մարդ կա, ասում են, այ բանակ գնալուց շատ տխուր էր, երևի զգում էր, երևի գիտեր, բայց ես ամեն անգամ մտնելուց Եռաբլուր շիրիմներին նայելուց տեսնում եմ, որ ուրախություն, ցնծություն կա իրանց մեջ, տղաների հայացքների։ Իսկ մեղադրանք։ Մեղադրանք ես ինքս եմ ինձ մեղադրում։ Բայց դու ինչ անեիր։ Դու արել ես։ Ինչքանով, ճիշտ է, ինչքանով որ ես կարեցել եմ բոլոր միջոցները ինձանից ինչ գնում էր ձեռնարկել եմ, բայց ուրեմն ինչ-որ մի բան կախված է եղել ինձանից, որ չեմ կարողացել, չգիտեմ, ես մեկ-մեկ տենց եմ մտածում, որ ինչ-որ մի բան կարայի անեի, չգիտես խի, որը չեմ արել։ Բոլոր տղաներն են այդպես մտածում, քո ընկերները։ Չգիտեմ, ճիշտ ասած այդ առումով չեմ խորացել, բայց գիտեմ մի բան, որ կարող էինք, բոլորս էլ կարող էինք ավելին ներդնել ես գործի մեջ, բայց չգիտեմ խի, ես էլ իմ ուժերի վրա մեկ-մեկ կասկածում եմ, թե քիչ եմ ներդրում ունեցել ես գործի մեջ։ Կարեն ջան, եւ վերջում, եթե մի օր հանդիպեիր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին դեմ առդեմ, ի՞նչ հարց կտայիր նրան։ Ինչ բարդ հարց տվեցի։ Մտածի՞ր։ Ինչ հարց կտայի։ Ես հետե հարց տարի ես ընդհանրապես։ Ուրեմն ինչ հարց կտայի Նիկոլ Փաշինյանին, մեր վարչապետին, ուրեմն ինչ քայլեր արժի ձեռնարկել, որպեսզի կարողանանք ետ բերել մեր կորցրածը, ու ինչ միջոցներ կարող են դրա համար տրամադրել։ Ես ինքս իրեն, թե ինչով կարող եմ օգտակար ես լինել։ Շնորհակալ եմ քեզանից, Կարեն ջան, հետաքրքիր բազմաբովանդակ զրույցի համար, ու խոնարհվում եմ քո ուժի, քո այս լավատեսության առաջ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Thank you.